շարունակում է իր ազատ խոսքի միջոցով մեր ոգին, պայքարի ոգին բարձր պահել եւ ցույց տալ, որ չորս պատը կամ ճաղերը նույնիսկ ունակ չեն բանտելու ազատ հոգին, ազատ ոգի եւ ազատ խոսքը։ Ես կարծում եմ, որ այսօր առավել քան երբևէ ՀԱՅԱՔՎ ազգային քաղաքացիական միավորումը հանձին իր բոլոր անդամների, որ այստեղ գտնվում են նրանց մի մասը, մենք տարածված ենք Հայաստանի Հանրապետության մի շարք մարզերով, գոտեպնդված են, ոգեշնչված են եւ հաստատ հուսալքված չեն, անկախ նրանից, որ մեր համակարգողը գտնվում է չորս պատի ետևում։ Ես վստահ եմ առավել քան երբևէ, որ վերագրելի մեղադրանքները մի օր պարզապես փչվելու են, որովհետև մեղադրանքը չի կարող լինել դատավճիռ, եւ դատարանները չեն կարող պարզապես մարդուն կալանքի տակ պահել, նույնիսկ այն համատեքստում, որ երբեմն շեշտում են, թե անմեղության կանխավարկած գոյություն ունի։ Այո, անմեղության կանխավարկածը իրավական պետությունում պետք է տեղ գտնի։ Եվ մի օր մեր իրավունքները վերականգնվելու են։ Ավետիք Չալաբյանին եւ բոլոր քաղբանտարկյալներին մաղթում ենք ազատություն։ Ազատ խոսքը երբեք հնարավոր չէ բանտել։